Բանակը գիտեմ 90-ականներից սկսած, ներսից գիտեմ 90-ականներից սկսած, բայց պատմությունս վերաբերվում է 20 թվականին, իմ հարազատը ծառայում էր բանակում, հիմա արդեն մի քիչ կբացեմ փաղգծեր, հոկտեմբերյանի ուչեպքում էր ծառայում, ուրեմն COVID-ի պատճառով, COVID-ի պատճառով տեսակցություններն արգելված էին եւ ամբողջ ամառ նորակոչիկ էր, ամբողջ ամառ եւ ամբողջ այսպես աշուն տեսակցություններ չեն եղել, արգելված էին COVID-ի պատճառով։ Աշնանը դե արդեն սեպտեմբերի 27-ին սկսեց պատերազմը, որոշ ժամանակ անց նրանց իմ հարազատին, իր ընկերներին տարան մարտական գործողությունների։ Պատերազմը դեռ չէր ավարտվել, մի քանի օր էր մնացել։ Մարտական գործողություններից մի կերպ ողջ եւ առողջ վերադարձան, էլի հոկտեմբերյանի ու չեպկա, ու այդ ժամանակ ասեցին, որ բանը, մի զանգեցին եւ ասեցին, որ վերադարձել են, դուք պատկերացնում եք պատերազմ, արդեն մոտ 5-6 ամիս, 5 ամիս, մարդիկ իրենց զավակին չեն տեսել, մարդիկ չեն տեսել իրենց եղբորը, հա ու պատերազմ գնացել են, մի մասը չեն վերադարձել, մի մասը զոհվել են, մի մասը վերադարձել են ու չեպկա։ Գիշերը ժամի 9-ի կողմերն էր, գնացինք այսպես ասած տեսակցության, իմացանք, որ ողջ եւ առողջ հետ են եկել, մի քանի օրից հետո արդեն պիտի այդ հրադադարի երակոմ հայտարարությունը լիներ։ Գնացինք եւ հիմա այնտեղ ԿՊՊ-ում ասում են, ոչ, տեսակցությունն արգելված է։ Ասում ենք, հա լավ, արգելված է, բայց կարելի է ոչ թե այնպես պաշտոնական տեսակցությունը լինի, մի քանի րոպեով քույրը կամ ծնողը կարա մի քանի րոպեով իր զավակին տեսնի։ Ամրանից տարել եք բանակ, չեն տեսակցություն չի եղել, որովհետև COVID-ը էիք ասում, հիմա գնացել են պատերազմ, մի մասը չեն վերադարձել, մի մասը վերադարձել են, հիմա այդ ովքեր որ վերադարձել են, կարելի է հարազատը տեսնել, ասում եմ, ոչ, չի կարելի։ ԿՊՊ-ում մի քանի սպաներ ավտոմատներ նուսներին ասում են, ոչ, չի կարելի։ Ասում եմ, լավ, հնարավոր է վաղը նորից նրանք մեկնեն ռազմաճակատ։ Այո, ասում եմ, իհարկե հնարավոր է, պատերազմը դեռ չի ավարտվել, ընդանում է։ Ասում եմ, հնարավոր է, որ նրանք մեկնեն ռազմաճակատ ու այլևս չվերադառնան։ Ես եմ խոսում։ Այս սպաները ասում են, այո, իհարկե հնարավոր է։ Ասում եմ, ու հիմա մի քանի 100 մետրի վրա այնտեղ իրանց բալենա, իրավունք չունեն այս մարդիկ տեսնելու իրանց երեխան։ Ասում եմ, ոչ, հրամանքա եւ իրավունք չունեն։ Ժողովուրդ ջան, այդ ժամանակ մի երկու առանց կոպիտ անպատվելու, բայց մի քանի քաղցր խոսք եմ ասել սպային, իրան համեմատելով թուրքի հետ եւ ասելով, որ զինվորը իրանց մոտ գտնվում է գերության մեջ, պլենա։ Ես հիմա կկրկնեմ այդ խոսքը, իմ ծառայության օրերից միջև այսօր զինվորը պլենա այս բանակում։ Հիմա կասեք, բանակի հիմքերն է խարխոլում, բանակին է բանանում, այդ բանակը տեսակ ինչ բանակ է, պլենա զինվորը այս բանակում, ու պլենա եղել տասնամյակներ շարունակ, չեմ ուզում ոչ մեկին հատուկ մեղադրեմ, ու այդ պլեն ըլնելու, զինվորի պլեն ըլնելու իր սեփական բանակում, որպես գերի ծառայելու հիմնական պատճառը, այդ զինվորների ծնողներն են, որ իրանց երեխեքին գեր ու տեղ պատրաստ են ուղարկել բանակ, որովհետև տենց է ընդունված։ Մենք բոլորս ենք մեղավոր, որ մեր երեխեքը գերի են մեր սեփական բանակում, գերի են աֆիցերների ձեռը, աֆիցերներն էլ գերի են իրանց վերադասի ձեռը, ու այս արատավոր շղթան, այս գերության հիերարխիան, բուրգը շարունակվում է մինչև պաշտպանության նախարար։ Ես օրինակ Սուրմալուի դեպքերին չանդրադարձա ընդհանրապես, բայց այս դեպքում չեմ կարող չանդրադառնալ, որ նայում եմ կադրերը, ինչ ա եղել, ոնց ա եղել,
Pastor în Vararan Mijanskum. Mijanskin kit zinanoț Arujeica, Arujeican da zenker, padronner, granatner, ce gîdem inch amătnum, et zinvorneri echipirovki meci. Et ambog zenknu zinamaterka Arujeicum, mi dernov mătnum es Arujeica, en mi ճաղապատ լուսամուտը, որ այդ շենքի վրա տեսնում եք, 3 ճաղապատ լուսամուտ։ Մի ճաղամատ լուսամուտը Արուժեիկի լուսամուտն է, դա հասկացանք, հիա ճաղապատ, այդպես պիտի լինի։ Արուժեիկան, այսինքն զինանոցը, որտեղ զենք զինամթերքն է, պահվում պիտի լինի ճաղապատ։ Բայց ինչի է ճաղապատ զորանոցը, կազարման, այնտեղ որտեղ քնում են, սպալյան, ոնց ասեմ, որ համընդհանուր հասկանալի լինի։ Ինչի է ճաղապատ, երկու լուսամուտ էլ այդ Կազարմային նա, սպալնյային նա, որտեղ քնում են զինվորները, էլի ճաղապատ, որովհետև գերի են, և եթե այդ լուսամուտները ճաղապատ չլինեին, զգալի մասը կկարողանային լուսամուտով փախնել, բայց գերի են, հասկանում եք, մեր զինվորները գերի են սեփական բանակում, սեփական աֆիցերների ձեռը, սեփական աֆիցերները գերի են իրենց վերադասի ձեռը, ու դուք ուզում եք պաշտպանության նախարար փոխեք, ուզում եք կորպուսի հրամանատար փոխեք, ուզում եք Սերյան Օհանյանին դատեք, ուզում եք Սերյան Օհանյանին պարգևատրեք, դրանից էս արատավոր տրադիցիան չի փոխվում, չի փոխվում, ձեր ցավը տանեմ, մեր բանակը դա գերության մի հատ ինստիտուտ է, ոչ թե որտեղ սովորացնեն, այլ որտեղ հպատակվել են սովորացնում, ընդամենը հպատակվել, մենք որ ժամերով շարային բանը դասեր էինք, կամ շարային ժամերով ամենալշատը ու ամենալավը շարային դասերն են կարել, ինչի որովհետև զինվորի սովորում էին հպատակվել, իբր թե որ ինքը հրամանը կատարի առանց հրամանը քննարկելու, դրա համար 100 ավելի ուրիշ բաներ կարելի էր սովորացնել, ինչի է ճաղապատ այդ կազարման, ինչու է ճաղապատ, ամերիկյան նույնիսկ երկնաքերերին կարող է բան լինի, պաժարնի վիխը դլնի, ստեղ մի հարկանի, մի հատ պուճուր շինությունը, անվտանգության, ուրեմն դուրս գալու երկրորդ մուտք չկա, լավ եկաք տեսակ այդ գոմում որոշեցիք մարդ պահել, կամ այդ հին տանը որոշեցիք կազարման սարքել, լավ եք արել, այն լուսամուտների ճաղերը խիչ եք անել, ոչ ոքի մտքով չի անցել լուսամուտ, կամ մտնեին գողան, այն ընդ դնևալնի կա, ընդ միշտ հերթապակ, այդ ոչ ոք չի կարագա գողանը, ինչ պետի գողան, ինչի եք, հա որ սամավոլ կա չգնան, ինչի չգնան որ, արձակուրդ տվեք ժամանակ առ ժամանակ, չնայած ընդեղ հիմնական բաներից, բնակավայրից այնքան հեռոյավոր, հա, գյուղի մեջ չա, բայց եւ այնպես, ինչի է գերու պես այդ մարդկանց, ու հիմա մենակ իրանք չեն է, ամբողջ բանակ է գերու վիճակում հիմա տենց ապրում է, ու ասեցի դա բուրգ է, տենց հիերարխիա է գերիների, ու այս դժբախտության հիմնական, ինձ համար հիմնական պատճառը էտա, որ մենք նորմալ ենք ընդնում, դե ինչ եղավ որ, երեխայա բա պտի գնա, բա պտի ծառայի, բա պտի սենց լինի, ինչին ծառայի, ում ծառայի, հայրենիք, ինչ հայրենիք, հայրենիքը դա տվյալ մարդու հոր սեփականությունն է, իր սեփականությունն է, կամ մասնավոր սեփականությունը, կամ հանրային սեփականությունը, այսինքն այս փողոցը, որտեղ ես հիմա կանգնել եմ ու լայվ եմ անում, սա իմ մասնավոր սեփականությունը չի, բայց սա իմ հանրային սեփականությունն է, ես, իմ հարևանը, այստեղ ապրող, այստեղ գնացող, գալացող մարդիկ բոլորս օգտվում ենք, սա հայրենիք է, բայց եթե դու այդ հայրենիքը ծառուկյան գագիկ հիմնադրամին հատիս լեռան ձևով սեփականաշնորում ես, բա եթե ինչ հայրենիք, ուր է թե հայրենիք, եթե լեռը կարելի է սեփականաշնորհել անտեսելով առնվազն երկու բան, արգելք, մեկը որովհետև պատմական մշակութային արժեք ունի, իրավունք չունեք սեփականաշնորհելու, եւ երկրորդը դա բնության, ուրեմն հուշարձանա, եւ իրավունք չունեք
սեփականաշնորհ։ Բայց դուք սեփականաշնորհ եք։ Ու հիմա կանգնել եք մարդկանց մեկ էսի ձեր պրիզիվն է, ձեր տարիքն եկավ, եկեք ծառեք։ Այն գեր եթե դու ծառուկյան գագիկ հիմնադրամին օտարում ես հայրենիքի անօտարելի հատվածը, ընկեր ջան, վերջ, այդ ի՞նչ հայրենիք։ Դու իրավունք չունես զորակոչ անելու։ Դու իրավունք չունես ոչ մի քի զավակին ասելու, արի գնա, հատիս դերը պաշտպանի, հատիս դերը իր այդ մարդունը չի այլևս։ Դու օտարել ես, ձեռից խլել ես։ Թուրքը, թուրքը, թուրքը ինչ արա։ Թուրքը հիմա որ լցեր մեկի բոլորին այդպես ռեշոտկաներով մի հատ շինության մեջ ու բաժարտար։ Ինչ լեգենդներ էիք պատմելու սերնդե սերունդ, որ թուրքը հավաքեց զորքին, լցեց, բաժարտվեց։ Բա դուք ինչ եք անում։ Դուք ինչ եք անում։ Ես էս դուք գիտեք ում եմ ասում։ Ես այդ մենակ ղեկավարներին չեմ ասում։ Ես ասում եմ բոլորին, մեզ, մենք ինչ ենք անում։ Մենք մեր անտարբերությամբ, մեր փնտիությամբ, մեր բառադիությամբ մենք ինչ ենք անում։ Ինչի՞ պետք է զինվորը մի գիշեր քնել, եթե ասեմ պետք է մտնել զինվորը։ Այսինքն զինվորին որ տանում են բանակ, պետք է մի երկու շաբաթ մարդու հիմնարար իրավունքներ սովորացնեն։ Մարդու հիմնարար իրավունքներ, թե ինչ իրավունքներ բնածին ինքը ունի, եւ բանակը ոչ մի դեպքում իրավունք չունի իր այդ բնածին իրավունքներ իրա ձեռից կլի։ Ու եթե ես մի բան սովորացնեին այդ զինվորին առաջորդը, որ մծրին այդ կազարմա, կասեր ես ինչա ռեշոտկեք ես պատուհանին։ Հələ հանեք սիկտ իրարեք սրանք, նոր ես ստեկը քնեմ։ Այդ մարդը պետք է վատս գալ, որ դեռ ռեշոտկա տենար պատերին։ Հասկանում եք, բայց այդ մարդը մտելա գարանպես, առանց ընդիմանալու։ Սովորական հարմարվելա, տեղավորվելա, հարմարվելա։ Այդ գերու հոգեբանությունն է այդ հարմարվելը։ Եվ դա նոր բան չի։ Էսս դեպք չի, ուրիշ դեպք կլինի։ Իմ հարազատը ծառայում էր դիրքերում վրանի տակ։ Ասում էի ախպերս, դու վրանի տակ քունը տանում, հա՞։ Դու առաջնագծում վրանի տակ։ Ասում դու հասկանում ես, որ մի հատ ավտոմատով հերմիս կգրստեր այդ վրանին մեջ մարդ չի մնա։ Մի հատ գրանատ կցեն այդ վրանի մեջ մարդ։ Այո, դու չէ բլինդաժ չլինի։ Բլինդաժ մինչև չլինի, քո քունը ո՞նց է տանում։ Ինչի ասում եմ դուք ձեզնով չեք փորում, ասում եմ հրաման չկա։ Ասում եմ հրաման չկա, դուք ձեզնով արեք, ասում եմ չի կարելի, հրաման պետք է լինի։ Այն ժամանակ չեմ խոսացի, ասել եմ դե լավ։ Բայց ինչքան վրանի տակ քնած զինվոր ա եղել, այդ բոլորը գերի են եղել։ Ոչ կարա նորմալ մարդ, ազատ մարդ, այդա վրանի տակ քնի, երբ որ գիտի հերվից, ասենք 500 մետր հերվից, կարա պուլիմյոտը դնի այդ ցակ վրանը գրստի չզարթնեն։ Ինչո՞ւ դա գերի են։ Գերի։ Ու որպես գերություն են ընդունում ծառայությունը։ Եվ տենց ասում են դե լավ։ Թող ասնի 2 տարին մի ձև ռադներս քաշեն գնանք։ Բազմիցս ասել եմ հիմա եկեք կրկնեմ։ 3 պարտադիր պայման, 3 պարտադիր պայման մարդ արարածի համար։ Կապչունի որ երկրում, այս միևնույնն է միջազգային փորձը։ Իսրայել, Միզրայելստե օրինակ չբերեք։ Իսրայելն էլ մնացածն էլ վրեն։ 3 հիմնական պայման, առաջին՝ մարդը ունի կյանքի բնածին իրավունք։ Գիտեք ինչա նշանակում բնածին, բնական իրավունք։ Նշանակում է այդ իրավունքից օգտվելու համար այդ մարդը ոչինչ պարտավոր չի։ Մարդը ոչինչ պարտավոր չի իր բնական իրավունքներից օգտվելու համար։ Իրավունքներ կան, որոնք պարտավորեցնում են։ Օրինակ ես իրավունք ունեմ ես ճանապարով գնամ գամ, բայց դա ինձ պարտավորեցնում է, որ ես հարկ մուծեմ, որպեսզի ես ճանապարհը բարեկարգեն, որպեսզի ես եւ իմ նմանները օգտվենք ես ճանապարից։ Բայց իրավունքներ կան, որոնք ոչինչ չեն պարտավորեցնում։ Բնածին, բնական իրավունք են։ Դա օրինակ կյանքի իրավունքն է։ Եվ եթե մարդ ունի բնական իրավունք, բնածին կյանքի իրավունք, ոչ ոք իրավունք չունի մեկ ուրիշին ասի, «Արիստե, ես քեզ տանում եմ ծառայելու, դու պետք է գաս բանակում ծառայես, պետք եղավ զոհվես»։ Գլուխդ պատովն ես տվե։ Ոչ ոք իրավունք չունի մեկ ուրիշին ասի, դու պդի ծառայ, չծառայեցի դատելու եմ, կախելու եմ, չգիտեմ ինչ եմ անելու։ Գլուխդ պատով ես տվե։ Ոչ ոք պարտավոր չի ծառայի։
Հայրենիք դիրանունը, պետություն ինչ ուզում ես, ոչ ոք պարտավոր չի ծառայի, որովհետև դրա մեջ մտնում է կյանքի իրավունքի ոտնահարում։ Բնածին կյանքի իրավունքի ոտնահարում։ Եվ վերջ, գլուխներդ մտցրեք, իշխանել ազգասերներեք, իշխանել նժդեհի արերով երթվակ, ոչ ոք իրավունք չունի մյուսի բալին տալի գյուլի բերան։ Բա ո՞նց է լուծվելու պաշտպանության հարցը։ Կամավորության սկզբունքով, այսինքն առաջին, բոլորը ծառայելու են բացառապես կամավոր։ Բա տես ոչ ոք չի գա, հանի մի միլիոն դրամ ամսական տուր, տես ոչ չի գա, հանի ամսական 500 000 դրամ տուր, տես ոչ չի գա, հեշտ է քթե, ձրիա, կպցնենք, տանենք, տանենք, կոխենք, վառենք, պաժարտանք, հերն էլ անիծած ինչ կլնի, կլնի, այն մյուսը բլինդաժում կմնա, այն մյուսը չգիտեմ, կրամատում կմնա, չէ ընկեր, հեքիաթ չպատմեք, ոչ ոք իրավունք չունի իմ բալին տանի գյուլի բերան, ձեր հերն էլ անիծած, այլ ընտրանքը արտագաղթ, այլ ընտրանքը հետալ միատ ընենց երգիր, որտեղ կյանքի իրավունքը աշկի լուսի պես հարգվում է։ Օրինակ, օրինակ Միացյալ Նահանգներ, մարդիկ մենակ կամավոր են ծառայում, ինձ ասում են Միացյալ Նահանգները պատերազմի մեջ են, այդ զորահավաք կանի, այդ ինձ հետաքրքիր չի, կամավոր են ծառայում, առաջին կամավոր, երկրորդ, նորմալ վարձատրությամբ, այնքան վարձատրություն, որ այդ մարդը ուզենա, ոչ թե չոբան աշխատի, ոչ թե բժիշկ աշխատի, այլ գնա զինվորություն անի, պրոֆեսիոնալ, պատրաստված, որ մտնի տես կազարմա, ասի արա, այս փեջը չի վառվում, վաղը մի հատ դիվերսիա է ալնում, դրան դեմը դուք որ փագել եք, երկրորդ մուտք չկա, այսպես ո՞նց ալնելու, հենց մտները տեք ասել ես լուսամուտի ռեշոտկե քանդեք էլ արա, եթե այդ մարդը պրոֆեսիոնալ լիներ, բայց այդ մարդ, եթե դարձ ազատ իր կամքով գնացած լիներ ծառայության, միջև ծառայել իր իրավունքները իմանար ու միևնույն ժամանակ իմանար որոշակի պրոֆեսիոնալիզմ ունենար զենքի, կրակի հետ աշխատելու, հրդեհի հետ աշխատելու, կնայել կասեր ուրա հակահրդեհային այդ զիբիլները, որ պդի պես նեղաստեղաստեղ հրդեհ հանցնենք, հրդեհ չի ասում եմ, հակառակորդի գրոհա։ Ուրեմն առաջի կամավորություն, երկրորդ վարձատրություն, բավականաչափ, այդ վարձատրությունը մտնում է նաև, որ իրա ռիսկերն են, այսինքն վաղը եթե այդ մարդուն մի բան եղավ, իրա ընտանիքը կոպիտ ասեմ ու պտի ասեմ չնեղանակ, ես պտի իմանամ, որ ես զովեմ, վաղը իմ երեխեն չի դառնալու, դու սնգած ամբարոյական, որովհետև անհեր է մեծանում, ես պտի իմանամ, որ իմ երեխուն էս սոցիումը, էս հանրությունը, երաշխավորումը մինիմալ ապահովություն, որ ինքը ստիպված չի լինի իրան ծախի, որ ապագա կյանք ունենա, որ իմանամ նրա կրթությունը, առողջապահությունը, մյուսը մյուսը ապահովված է, իմ կնոջ, իմ ծնողի ապագան ապահովված, հասկանում եք, այդ վարձատրության մեջ է, և երրորդ, առաջ ասում եմ հիմա մի քիչ սկսել եմ վարանել, և երկրորդ, զոհվելու հավանականությունը պիտի մոտ լինի դժբախտ պատարի հավանականությանը, այսինքն կյանքում են լինում են քաղաքացիական կյանքում դժբախտ պատահարներ, այդ ինչ ասում, կյանքում է կներեք, կյանքում են լինում են դժբախտ պատահարներ, զովելու հավանականությունը պիտի մոտ լինի դժբախտ պատարի հավանականությունը, դա 100 անգամ ասել եմ, սա երրորդ կետն է, սրան հնարավորը հասնել, եթե բանակը լինում է պրոֆեսիոնալ, հագեցած զինա ռազմական տեխնիկայով, ժամանակակից պատերազմին հարիր ռազմական տեխնիկայով, որ մարդու զովելի փոխարեն տեխնիկան է փչանում, մարդը կնոպկայ է սխվում, դրոնն է աշխատում, ես չգիտեմ սա ոնց կանեք, բայց սա պիտի արվի, և նոր մարդուն ասես արի գնա ծառայի, բայց այսօր հակառակ բանն է, դժբախտ պատահարի զոհերի թիվը մարտական գործողության զոհերի թվին է հասել, մի ամբողջ դասակ վերացել է, դժբախտ պատահարի զոհ, ես ասում եմ պետք է ռազմական օպերացիայում զոհվելու հավանականությունը մոտ լինի, ձգտի դժբախտ պատահարի հավանականությունը, մեր այս գյորմամիշ բանակում
Դժբախտ պատահարի զոհերի տիպը հավասարվում է մարտական գործողությունների ժամանակ զոհվելու թվ հավանականությանը։ Էս ինչ ա կատարվում ձեր ցավը տանը։ Էսի բարդակով չես բացատրի։ Միայն բարդակը քիչ է այս ամեն ինչը բացատրելու համար։ Եվ այս դեպքում, այս երեք պայմանների դեպքում, օպերացիան կավարտվի հաղթանակով, ոչ թե նահանջում ենք, տակտիկական նահանջում ենք, վերջում կապիտուլյացիա։ Այսինքն, եթե մարդիկ լինեն կամավոր գնացած պրոֆեսիոնալներ, նորմալ վարձատրվեն, ապագայի վրա վստահ լինեն, իրենց ընտանիքի համար ապահովված լինեն, եւ բանակը հագեցած լինի տեխնիկայով այնքան, ժամանակակից մարտեր վարելու համար պատրաստ լինի, կավարտվի կռիվը հաղթանակով։ Իսկ եթե բանակը պատրաստ չի, ասում է տեխնիկան թանկ է, թե մարդու երեխու կյանքը էժան, հա, էժան է պաստորին, բա էժան է, բա ինչ է, մի հատ դրոն բերեն, մի հատ բայրակտար առնեն, թե մի հատ երեխու տանեն գյուլի բերան, որ նա ավելի էժան, սրանց հմար ու ձեր հմար ժողովուրդ, ձեր երեխեքի գինից ավելի թանկ է բայրակտարը, այդ դուք եք թույլ տվել, այդ մենք ենք թույլ տվել, ասում ենք դե պետությունը աղքատ, արա հերը տանձեմ, աղքատես լուծարի, մի ասեն ես պետություն եմ, գնամտի մեկի կազմ, ով ես իմ ասած պայմանները կապահովի, քո երեխու ծառայության համար, եթե քանի մարդը զովում է, պատրաստ ընդ խրամատում ժերտվա գնա, ինչի պտի սրանք ռոբոտ պուլի մոտ դնեն ընդ, ինչի պտի ռոբոտով հսկեն սահմանը, հենա էժանա էլի, ձրի, մարդուց վերցում են երեխուն տանում են, ձրի, ոչ մի կոպեկ չեն տալու այդ մարդուն, մենակ զուգնոյ պաստի համար 4-5000 դրամ փող են տալի, ամսեկան, որ ատամի պաստա առնի, ատամի չոտք առնի, մի երկու հատ օճառ առնի, չգիտեմ, մի երկու հատ մայկատը ռուսիկ, մի երկու հատ շակալաթուտի չայնիում, պրծ, ձրի, բա որ ձրի, էշեշ մեռնողը կա, իրենց ինչին ա պետք իրանք, ծախսեր անեն, անվտանգություն երաշխավորեն, դրոններ բերեն, չգիտեմ, հագեցնեն, ինչն էին ա պետք, ու էսի վերաբերում ա բոլորին, բոլոր ժամանակների հայկական բանակին ասա վերաբերում, բոլոր ժամանակների, ասում ես չխոսած, մի քանիսն էլ ասում են, ես բանակի կողքին եմ, այ քրքրվես դու քո բանակի հետ միասին, որ բանակի կողքին ես, ի՞նչ բանակ, ո՞ր ա բանակ, բանակ չեք տեսե, ու ես անտերությունը գալիս ա տասնամյակներ, բացի վիզը մորթելուց ես ծառայել եմ բանակում, թուրքերը ինչ որ վիդեոներ էին ցույց տալի, թե ինչ են անում հայ ռազմագերիների հետ, բացի վիզը մորթելուց մնացած ինչ արել են ես իմ աչքով տեսել եմ, հայկական բանակում զինվորը զինվորի հետ ոնց ա տես վարվում, ի՞նչ բանակ, ի՞նչ ասես արել են իրար հանդեպ, ի՞նչ ասես, թուրքը, դո ձեզնից էլ լավ թուրք, Սամեկ, հասում էի չխոսամ, հասեց, չկարացա քնեի, չկարացա տունը նստեի, ասի պտի լնեմ ես լայվը ես անեմ, թուրքը դուք եք, դուք, ներից վար, շարքայինից միջև գեներալ պաշտպանության նախարար, սաղը թուրք եք, դետես ոնց որ դուք եք ձեր հանդեպ, ձեր հարևանի, ձեր եղբայրների հանդեպ վարվում, ձեզից է լավ թուրք, թուրքը, բանադար է, են Լավրովի հարցազրույցն եմ լսում իրեք ժամանոց, բանա անում, ասում է, պատմում է, թե Դոնբասում ինչքան ծանր էր ռուսախոս ժողովրդի վիճակը, Ուկրաինան ինչքան դաժան էր վերաբերվում, ու միևնույն ժամանակ զուգահեռներ էի տանում, թե բուն ռուսները, ռուսական օլիգարխները ինչ կերպ են վերաբերվում հենց Ռուսաստանի քաղաքացիների հետ, մտամ թե Լավրովի սիրտը ցավում է Դոնբասում ապրող ռուսների համար, բայց 140 միլիոն ռուս իրա սեփական ռուսիո, Ռուսաստանի դաշնությունում, ամենաանմարդկային, ամենահակամարդկային պայմաններում ապրում է, այդ խուլիգանական կրիմինալ բարքերի տակ, այդ բեստպիցելի տակ ապրում է,
առանց խոսքի իրավունքի, առանց կյանքի իրավունքի արգալ, Նեմցովին հանին Գյուլին, ում որտեղ ուզեցան հանին Գյուլին, Ուկրաինացիքին ա բշտում, ու ես նուզուգահեռ եմ տանում նույն Հայաստանի Հանրապետության ներկա և նախկին իշխանությունների ու Ղարաբաղի հարցում, թուրքը Ղարաբաղում սենց էր անում, թուրքը Ղարաբաղում նենց էր անում, բա դուք Հայաստանում ոնց էիք անում, էսի հիմնականում նախկիններին ա վերաբերվում, դուք հայերի հանդեպ Հայաստանի Հանրապետությունում ոնց էիք վարվում, թուրքը Ղարաբաղում մերոնց սենց կանի նենց կանի, դուք նույն բանը անում էիք Հայաստանի Հանրապետությունում, նաև Ղարաբաղում, ամեն մեկը միած սուլթան էիք, մնացածը ձեր առաջ ճորտ էին, ում ոնց ուզում, որտեղ ուզում, ինչ ուզում անում էիք, դատական համակարգը ձերը, մամուլը ձերը, կրիմինալը ձերը, ավտարիցետները ձերը, թաղային հեղինակություն, խուժան, ոստիկանություն, սաղ ձեր ձերը, ինչ ուզում անում էիք, թե թուրք էլ ոնց ալնում, մտամ Ղարաբաղի ցավն են ապրում, դարդն են քաշում, չի կարա մարդը իր հարևանի, իր մոտ, իր ենթակայի հանդեպ լինի անմարդկային ու միևնույն ժամանակ խոսա Ղարաբաղի հայերի իրավունքների մասին, չի կարա տենց բան լինի, սուտ եք ասում, մի խոսացեք, կեղծա, եթե դուք իրոք մարդու համար ցավ եք քաշում, հելեք ձեր հարևանի հարցերը լուծեք, ինչ եք հավայի խոսում Ղարաբաղ, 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 դուք սուտ եք ասում, ձեր անկեղծ չի, եթե դուք անկեղծ լինեիք, դուք առաջինը ձեր սեփական հարևանին, նրանից միտուն են կողեկավ մարդու իրավունքների համար կմտածեիք կամ նրա իրավունքները չէիք ոտնահարի, ու ես կան տարի ես բլեֆով ապրել ենք, ուզում էի խոսալ նաև աշխարհ քաղաքական իրադրությունից, որովհետև մի ուրիշ կողմն էլ կա հարցի, այո մեծ ողբերգություն ա եղել, մեծ ողբերգություն ա եղել, բայց ես էլ մի չուկ չստանի մի հատկանիշն ա, մասնավորապես քաղաքական, չգիտեմ, մտավորական էլիտան, արա այ ժողովուրդ, հասկացանք մեծ ողբերգություն ա եղել, բայց դու խաբարեք, որ աշխարհում հենց մի Հայաստանի ու Արցախի հետ կապված ինչ փոթորիկներ ու երկրաշարժեր են տեղի ունենում, Եվրամիություն, Ռուսաստան, դուք կաբարեք ինչ մի հատ մեծ աժոտաժ այսօր, այդ լրիվը թողել եք, ընկել եք, ասում եք, բոլոր հետ են խոսում, ժողովուրդը կարա դրանով տարված լինի, բայց քաղաքական և մտավորական էլիտան չի կարա այդքան չուկշստան լինի, այդքան էմոցիոնալ լինի, այո ողբերգություն ա եղել, գլուխներդ ինչի եք կորցրել, 100 հատ հարց կա քննարկելու, 100 հատ հարց ա մնացել տես հադաշտի դուս, հենց հիմա Արցախի, Լաչինի միջանցքի, Հայաստանի Հանրապետության, մեր սահմանների, մեր վաղվաօրվա, ոչ միայն 15, այլ նաև չգիտեմ 150,000 ջահելի, այդ թվում զինվորական, այսօր վաղը լինող, հարց ա լուծվում, հենց հիմա, այդ սաղ թողել եք, ոչ ոք չի խոսում, Միրզոյանը ՆԱՏՕ-ի ա գնում, Եվրախորհրդարանը խոսք ա ասում, Ռուսաստանի խաղաղապարներին հանեք միջազգային խաղաղապարներ դրեք ընդե, Ղարաբաղում իրարանցում ա Ռուբեն Վարդանյանը շարունակում ա ռուսական գիծը, արայիկ ենք ոնց որ եվրոպական աջակցության կանալ են քթե, Բայրամովը ուզում ա տանի Հայաստանի նորից ռուսական բանակցությունների սեղան, որովհետև ընդ գիտեն, որ Սյունիքի միջանց պոկելու շանս կա, հայերը Ադրբեջանին են ուզում տանեն եվրոպական արևմտյան բանակցությունների սեղան, որտեղ գիտեն, որ ընդ Հայաստանի սահմանները անձեռ մղելի են, իսկ Արցախցու իրավունքները երաշխավորված, ասենցի այս սաղ թողել են ես երկու օր, հա, խոսում են մենակ այս ողբերգության մասին, հասկանալի է ժողովուրդ, տես 10-100 ողբերգություն կլինի, եթե այսօր մենք այդքան էմոցիոնալ կլինեն, այ մարդ հասկանալի է ողբերգություն, բայց դուք ուր եք էտի, այն մնացածը ուր եք թողե, այդպես ոնց կլինի, բայց հարցերը, բայց հարցերով ով պտի զբաղվի, ու էլի գալիս ենք էս, դարդ ենք թե, հայը տենց է, դարդը քթել է, այլ մնացած աշխարհյան հետաքրքիր չի, այ ընկեր ավելի մեծ դարդեր են գլխիդ կանգնած, սպառնալիքներ, դուք դրանց պիտի կանխարգել ես, կանխարգել ես, իսկ դրանք լինելու դեպքում արագ դրանք լուծես, ոչ թե
անզորության անճարության մեջ նայես տեսնես ոնց է քո մի ամբողջ երկիրը հրդեհվում։ Անդիմադիրներն են խոսում, ես անդիմադիրներին մի հատ լուրջ հարց եմ ուզում տամ։ Դուք որ իմացաք տես դեպքա տեղի ունեց, ձեր սիրտը ցավաց, թե ոնց մտածեցիք, ոնց եք այսա Նիկոլի վրա մի հատ էլ ցեղ շպրտելու։ Ձեր սիրտը իրոք ցավաց, ժողովուրդ։ Գիտեք ինչ կա, եմ որ ասում եմ, մեկ րոպե լռությամբ հարգենք զոհերի հիշատակը, տարբեր առիթներով, տարբեր զոհերի հետ կապված, այդ մեկ րոպե լռությունը ինչի համար է երեխեք։ Նախկինում լռության ուխտ է եղել նույնիսկ, այդ մեկ րոպե լռությունը ինչ է, որ մի պահ եկեք իրար միշտ չուտենք, մի պահ եկեք դիվիդենդներ չխաղացնենք, մի պահ եկեք լռությամբ հարգենք զոհերի հիշատակը։ Իսկ հիմա մտնում ներքաղաքականն ես նայում, իրար միս են ուտում, է նրա հրաժարականենի, նրա հրաժարականենի, նրա հրաժարականը։ Դուք լուրջ ցավ եք ապրում ես ամեն ինչի համար, բա ո՞ր է ձեր լռությունը, մեկ րոպե լռությունը ո՞ր է ձեր։ Ես Սուրմալուի դեպքերի վրա բան չասեցի, ժողովուրդ, այս անգամ գտա, որ պետքա խոսամ, ու պետքա այդ թվում խոսելով նախ բոլորիս վրա մեղավորություն ու պատասխանատվություն դնեմ այս իրավիճակի համար, և երկրորդ կոչ անեմ մեկ րոպե լռությամբ կամ մեկ օր լռությամբ կամ մեկ շաբաթ լռությամբ եկեք հարգենք զոհերի հիշատակը։ Ես չգիտեմ պետությունը սուղ կհայտարարի թե չէ, բայց եկենք հարգենք զոհերի հիշատակը, ու միևնույն ժամանակ չմոռանանք, որ հենց հիմա Արցախի և Հայաստանի գլխին մեծ շարժեր են տեղի ունենում արևմուտքից և Ռուսաստանից, դրանց մասին կանրադառնամ, գուցե վաղը, գուցե մի երկու օրից, անպայման կանրադառնամ, բայց եկեք լռությամբ, առանց իրար միս ուտելու, հարգենք զոհերի հիշատակը։ Եղավ։